մեծ ու փոքր հին ու նոր արձանիկներն ու քանդակները մեր քաղաքի անխոս բնակիչներն են։ Լուր, բայց ամեն մեկն իր ասելիքով քաղաքում մշտապես արվեստի ներկայությունն է ապահովում։ Հենց այստեղ քաղաքի սրտում Ղարաբաղի այան իլիքն առել, խոհուն հայացքով նստել ու անցնող գնացողին է հետևում։ Գիտեք, ով է արձանի հեղինակը եւ ինչպես է կոչվում։ Հակոբ Հակոբյանը։ Չէ, Տատիկն է։ Տատիկը։ Տատիկը։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Ճիշտն ասած չէ, չգիտեմ։ Չեք հետաքրքրվել երբևէ։ Երևի չէ, իսկ չեմ էլ նկատել, որ ասած արստեղ այլել։ Ուրան կարազատեն, ավա Ղարաբաղը բաբոյեն նմանա։ Չգիտեմ, դժբախտաբար։ Ճիշտն ասած չգիտեմ։ Գիտեմ, որ Տատիկա։ Ռոբերտ Պետրոսյանն է աշխատանքի հեղինակ։ Ճանաչեցի։ Այո, շատ։ Որպես Սիմոնի որդին։ Որդին։ Ճիշտն ասած հեղինակը չգիտեմ, բայց որ դա մեր երկրի Ղարաբաղի խորհրդանիշն է, մեր այան է, Շերեփը ձեռին մեր այան է եւ նրա օրհնանքն իր հետ է։ Մի ծարտ ընկիր կամ արկապիր եւ հավատը տել հային բռնիր։ Դա մեր այայի, մեր տատի խորհուրդն է եւ մեր երիտասարդությանը եւ մեր արցախահայությանը եւ առհասարակ մեր հերոսական երկրի հերոսական ժողովրդին։ Հավանաբար մեր տատը քաջ գիտակցում էր դեռևս վաղնջական ժամանակներից մեր ժողովրդի ճակատագիրը, նրանցած փառավորողին, անցնելիք եւ գալիք ապագայի լուսավորը պայծառ լինելը։ Այո։ Իսկ հեղինակին կարող եմ հուշել, հեղինակը Ռոբերտ Պետրոսյանն է։ Ուրախ եմ։ Քաղաքի հայտնի Սիմոն Դայուն տղան, ինչպես Ստեփանը։ Սիմոնի աղբյուրը։ Ահա, այո, այո։ Սիմոն Դայուն որդին։ Այո։ Շատ բարի։ Ինչ կա, մարդ միջև կյանքի վերջը ինչ որ բան սովորում է։ Ну, այո, наверное, да? Ну, а кто автор, я не знаю. Իսկ հեղինակը Ռոբերտ Պետրոսյանն է։ Очень приятно. Очень хорошая работа, только мне кажется, её плохо здесь видно. Вообще, мне кажется, памятники надо чуть повыше ставить. И место должно быть более подходящее. Она как-то здесь скромно как-то закрыта от людей. Не всякий может заметить, а так очень хорошая работа. Просто каждую вещь нужно правильно преподнести. Քանդակագործ Ռոբերտ Պետրոսյանը ազգային մոտիվներով կոմպոզիցիա ստեղծելու ցանկություն ուներ։ Կոմպոզիցիայի գաղափարը կյանքի կոչվեց մասամբ ու արդեն քանի տարի է Ղարաբաղի այան քաղաքի սրտում է։ Ես որ երեխա էի, մեր թաղամասում մի հատ այա էր ապրում։ Այն ժամանակներ 1-2 հոգի մեր քաղաքում ճարել էլ է, տենց այդ հին խլաղավոր, ասենք այաների շորերով։ Հետո որ ավարտեցի Թելեմիրզյանը եկա, մտածել էի, որ կոմպոզիցիա ունեի, ասենք այն ժամանակ կնանեք իլիգին ու թելեին պատրաստում կամ այն բուրթեն բանանում սենց։ Դե այդ կոմպոզիցիան սազումա, որ այդ մեր այն տրադիցիա խլղավոր այուցը աշխատանք, միշտ իրանք են էլ այդ բանով զբաղում։ Դա համար մի հատ ասեցի էտյուդային դենց չանդակ է, որ հետագայում օգտագործեմ։ Ճիշտ ասած, այնտենց էլ չկարողացա այդ միտքս մինչև վերջ արտահայտել։ Հետո էլ ստեղ սիմպոզիում կազմակերպեցի, ինքին ասեցի գոնելա մի հատ սիմպոզիումի ժամանակ քանդակեցի, ոչում տեղադրեցին այդ միտաչոկում։ Դա ասենք հենա, որ մեր Ղարաբաղ չէ, այն ասենք 100 տարի առաջ կամ ավելի շատ առաջ ինչպես են հակվել, ինչպես է իրանց կենցաղի բանը, էլի այդ է ցույց տալու, որ ես գիտեինք, որ արդեն մեր ժամանակ, երեխա ժամանակ 1-2 հոգի է մնացել, դրա համար ասեցիք, լա մի նմուշ լինի, որ քանդակով մարդիկ որևէ արվեստով, քանդակով իմ ախպերս էլ նկարել, չէր ինքն էլ էր նկարել, տենց այդ թեմայով նկարներ բան, որ մնայուն լինելի, որ հիմա եթե այդ չլներ, մեր տատիկն ա պապիկը չլներ, մեր այան չլներ, մեր սերունդով ոնց կմնար, թե մեր արվեստով պիտի իմանան։ Քանդակագործ Ռոբերտ Պետրոսյանը Ստեփանակերտի փոփոխություններին նայում է առաջին հերթին որպես Ստեփանակերտի, Ստեփանակերտում մտահոգությամբ ու մեծահոգությամբ։ Իսկ որպես քանդակագործ ուրախանում, որ նաև իր աշխատանքներն են քաղաքում տեղ գտել։ Պիտի ամեն մի քաղաք իր ոճ ունենա, իր արվեստային գործեր ունենա, որտեղ արվեստը հենց դա է, որ ժողովրդին ինքն է ասում, այս ժողովրդը ովքեր են կամ ինչեր են, իրանից ինչեր են ներկայացում կամ որ դարերից ինչպես են եկել։ Ցավոք սրտի բոլորը չեն ազգային բաները պահպանում, ես չեմ ասում պիտի բոլորը տենց լինի, իհարկե չէ, ամեն ինչ պիտի լինի, բայց ազգայինը պիտի ինչ-որ տեղ շեշտված լինի, էլի, որովհետև եթե մի տուրիստ է գալիս, այն ամեն ինչի տեսել է, այլ ազգայինը չի տեսել։ Նրա համար հետարքիրը մեր ազգայինն է, մեր ճաշակն է, մեր ապրելակերպն է, մեր մտածակերպն է, հետա ավելի հետաքրքիր, քան ասենք
այն սովորական, ասենք աբստրակտ, չգիտեմ ինչ բաներ։ Ամեն մի քանդակորձի համար հաճելիան որ իր ինչ որ մի գործ լինում է իր քաղաքը մի ծնդավարիում։ Ուրախանում, բայց նաև սրտացավություն է ապրում, երբ սեփական աշխատանքը անտեսված է տեսնում։ Ճիշտ ասած, չգիտեմ, մենք էլ փակել ենք այս քան ժամանակ, այսպես չէ՞ չեմ էլ եղել տեսնում, բացել։ Ինչ են կարոցում, ինչ են կարոցում, բայց 10 տարի է փակած։ Եթե 10 տարով մեջ չես կարոցելու, ինչի՞ ես փակել, թողել ժողովրդը տենան, ինչ կա, ինչ չկա։ Որտեղ ինչ պատահամա կարոցում են, որտեղ ինչ պատահամա թե մարուժն է, թե կոֆե է, թե ինչա, չի կարել։ Օրինակ ես այն կալչավի շենքերի ես բողոքում, այնիշ գույներ են ներկել։ Ինչ ասես, որ այան չի տեսել սկզբում տարածքը մետաղական վահանակներով ծածկեցին, իրեն թողնելով վահանակներից այն կողմ։ Տարիներ հետո նկարազարդ պաստառները պատրվեցին, ու այան մետաղական վահանակներից այն կողմ փոքրինչ տեսանելի դարձավ։ Երկար չանցած կրպակները, սուրճի սարքերն ու բանկոմատները եկան ու ամբողջ մայթը զբաղեցրեցին։ Այան էլի մնաց երկրորդ պլանում, այսօր նաև չորացած մոլախոտերի մեջ, բայց առաջվա պես խաղաղ ու անվրդով։ Երեք էտապա իմ կյանքի բանում, մինչև պատերազմը, ոչ թե մեր պատերազմը, այլ 45 թվի պատերազմը, հետո պատերազմից հետո մինչև 70-80-ական թվականները, հիմա էլ հիմա։ Մինչև պատերազմը կարամ շենքերի բանը թվարկեմ, արխիտեկտուրն ու գրամտնի գեղեցիկ կառուցել են, ասենք մեր հյուրանոցը, ասենք թատրոնի շենքը, ասենք թեկուզ մեր հին հոսպիտալի շենքը, հիվանդանոցի շենքը, կան ռոզվիտներ, որ ասում ենք, դա այդ թվականներն է և ամեն մեկը իր արժեքը ունի այդ ժամանակի շրջանի համար։ Բայց նրանից հետո վերցրեցին, չգիտեմ, Խրուշկովսկեին ասեմ, ինչ են ասում, դա ինձ չի բանանում, բոլորն էլ մի բան, ասում ենք, ստանդարտազացրած, դենց կուբիկներով շենքեր են շարել, որ ոչ մի արխիտեկտուրա չկա։ Դե Փառք Աստծո, հիմա նոր այս երրորդ էտապը, որ արդեն մի քիչ ճաշակով շենքեր են սարքում։ Ինչո՞ւ ավատ, որ գեղեցիկ շենքեր, ասենք ասես պոետկո տեղը ճաշակով շենքեր են սարքել, ինչո՞ւ ավատ։ Այն ապրողն էլ է հիանում, նայողն էլ է հիանում, եկողն էլ է հիանում։ Քանդակագործի մտահոգությունը միայն սեփական աշխատանքը չէ, հաճախ է ուշադրություն դարձնում քաղաքի նորարարություններին։ Ինչպես է բանալի, այո, ես օրինակ շատ բաներ ես արդեն համոզված եմ, որ ճիշտ են անում, օրինակ մեր ասենք փողոցներ կան անունով մարդկանց, դրանց քանդակներ արդեն ես տեսել եմ առաջներում չկար, բացի հիմա գոնե մի 10 հատ կան, և այո, բավարար գործեր են, ախր մարդիկ կիմանան, որ ես փողոցը հենց տեսնելով ուրիշ է, բայց անունով լսելով ուրիշ է, մարդկանց կպատկերացնեն ովքեր են եղել, ինչեր են եղել, դա ես ճիշտ բան եմ համարում։ Երաշտականը մի քիչ են, բայց այդ ասենք հատե սիմպոզիումի ժամանակ դա մի քիչ ուրիշ մոտեցում ալինեմ քանդակները, իհարկե բավարար է քիչ, բայց կարելի է եւ բացի այդ ասենք բաներից մի քանի գործեր էլ ուրիշ թեմայով լինել, որովհետեւ մեր ազգը հին ազգ է եւ այդ հին ազգը պարտավոր է ամեն ինչից տեղյակ լինի եւ ամեն ինչին էլ ընդունակ ենք մենք, ընդունակ է, ինչի չզարմացնեք մեր հյուրերին, կան եւ հինը եւ նորը եւ դաժե որ կլինեն էլի ուրիշ բաներ, դա ված չի, բայց ես ափսոսում եմ մի բան, մեզ Գորկոմի այս անկյունում 3 կրան ա ելել, չգիտեմ այն ժամանակ դուք տեսել եք, չեք տեսել, երբ փոքր եք, չեք տեսել, դա մեր պատմական, այդ 3 կրանը պատմական եւ արվեստի կողմից էլ շատ բարձր մակարդակի արխիտեկտուրա գծագրել եւ կառուցած են եղել։ Այդ Գորկոմը սարքելու ժամանակ այդ արխիբանը ոչմ քանդել են այդ 3 կրանը։ Ես օրինակ նա ափսոսում եմ, հենց արվեստի գործը, թե հենց նեղ ոչ մի բան չեր խանգարում, ինչ չեր սավերմենի շենքը սարքել իբ թե, բայց ոչ մի բան չեր խանգարում այդ աղբյուրը այնտեղ կարելի է թողած։ Ստեփանակերտը իդեալական գեղեցկության ու ներդաշնակության քաղաք կլիներ, եթե ամեն մեկն իր գործը լավ աներ, նաև էսթետիկ տեսքը չմոռանալով, իսկ Ղարաբաղի ԱԱ-ի օրնանքը հաստատ չի ուշանա։